Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, ես Նանե Արզումանյանն եմ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է այն Զորամաս։ Դեկտեմբերի 2-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանի եւ լոռու մարզպետ Արամ Խաչատրյանի ուղեկցությամբ այցելել է այն բանակային զորամիավորում։ Զորամասերից մեկում պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանդիպել է հատուկ նշանակության եւ դեսանտագրոհային ստորաբաժանումների զինված ծառայողների հետ։ Հետաքրքրվել ծառայության կազմակերպման ընթացքով, առկա խնդիրներով, անձնակազմի հանդերձավորման եւ հաստիկային սպառազինության հետ կապված հարցերով։ Այնուհետև Սուրեն Պապիկյանը եւ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանը հանդիպել եւ զրուցել են ուսումնական գումարտակի ժամկետային զինծառայողների հետ, հաջողություններ մաղթել առաջիկա ավարտական քննությունների կապակցությամբ։ Ֆիլիպ Ռիքերը ցանոթացել է MIP ոչ հրապարակային արտահերթ զեկույցին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի Ամերիկայի Միացյալ Նահանգների համանախագահ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերին և նրա գլխավորած պատվիրակությանը։ Դեսպան Ռիքերը հետաքրքրվել է պաշտպանի հաստատության կողմից իրականացվող աշխատանքներով, որինի պատասխան Քրիստինե Գրիգորյանը ներկայացրել է հաստատության մանդատն ու անկախության երաշխիքները։ Կառուցվածքը այդ թվում կարևորելով մարզային ստորաբաժանումների դերը։ Պաշտպանն ընդգծել է, որ հաստատությունը ՄԱԿ-ի կողմից հավատարմագրված է որպես առաջին կարգավիճակի անկախ հաստատություն։ Պաշտպանը ներկայացրել է սահմանամերձ համայնքներում ապրող մարդկանց առավել խոցելի խմբերի, ռազմագերիների և անհետ կորած անձանց ընտանիքների խնդիրները։ Դեսպանի հարցինի պատասխան Գրիգորյանը մանրամասնել է Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունների խնդիրների լուծման համար հաստատության կողմից կատարվող աշխատանքները։ Ներկայացրել է MIP վերջին արտահերթ զեկույցները, որոնք վերաբերում են քաղաքացիական բնակչության թիրախավորմանն ու արձանագրված պատերազմական հանցագործություններին։ Առանձին անդրադարձ է կատարվել սեպտեմբերի 13-ին և 14-ի ընթացքում Ադրբեջանի կողմից գերեվարված, ապա հայրենադարձված ռազմագերիների հարցազրույցների հիման վրա պատրաստված MIP արտահերթ ոչ հրապարակային զեկույցի փաստերին և հետևություններին։ Ռիքերը բարձր է գնահատել մարդու իրավունքների պաշտպանի կողմից տարվող աշխատանքը և շնորհակալություն հայտնել։ Երկուստեք կարևորել են օգտագործել անկախ հաստատությունների ներուժը հումանիտար հարցերին լուծումներ գտնելու հարցում։ Մեր քաղաքական խոսույթը պետք է համահունչ լինի այն դիվանագիտությանը, որը վարում ենք։ Այսօր ազգային ժողովում ելույթ է ունեցել Ռուբեն Ռուբինյանը։ Այսօր ազգային ժողովի արտահերթ նիստին արտահերթ ելույթով հանդես եկավ ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը, որը նախ ողջունեց ազգային ժողովում տեղի ունեցող քննարկումը։ Ռուբինյանը կարևորեց, որ քաղաքական խոսույթը համահունչ լինի այն դիվանագիտությանը, որը վարում են, ինչը նախկինում չի եղել։ Պետք է փաստեմ, որ սա լավ քննարկում է, երևի թե առաջին հերթին այն պատճառով, որ փոխադարձ մեղադրանքներ վիրավորական տոնայնությամբ չեն հնչում և իրոք խորքային քննարկում է գնում և ըստ էության մենք այսօր ինչ ենք քննարկում, մենք բոլորով միասին քննության առանք և քննության ենք առնում նախորդ 30 տարիների բարիս ոչ նախկիններին մեղադրողի մաստով, զուտ 30 թվաբանորեն 30 տարիների ընթացքում մեր քաղաքական համակարգում օգտագործված լեզուն, եզրույթները, դրանք համապատասխանությունը իրականությանը։ Եվ բնականաբար դրանք որոշ տեղերում համապատասխանել են իրականությանը, որոշ տեղերում չեն համապատասխանել իրականությանը։ Ես եւ կարծում եմ մեր խմբակցությունից շատերը կարծում են, որ այդ տեղ-տեղ անհամապատասխանությունները խնդիր են առաջացրել եւ մեզ համար, մեր քաղաքական համակարգում եւ Հայաստանի համար դիվանագիտության մեջ։ Հայաստանի Հանրապետության և Կանադայի արտգործնախարարները ընդգծել են Երևանում դեսպանություն բացելու Կանադայի որոշումը։ Հայաստանի և Կանադայի արտաքին գործերի նախարարները քննարկել են հայ-կանադական հարաբերությունների զարգացման հնարավորությունները։ Այս առումով ընդգծվել է Երևանում դեսպանություն բացելու Կանադայի որոշումը։ Զրուցակիցները կարևորել են Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների առաջմղման հարցում երկու կառավարությունների համագործակցության հետագա ամրապնդումը։ Անդրադառնալով Ադրբեջանի կողմից
Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ սանձազերծված ագրեսիային նախարար Միրզոյանն ընդգծել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքերի դուրսբերման կարևորությունը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը գործընկերոջն է ներկայացրել նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ վերջին զարգացումները։ Մելանի Ժոլին կարևորել է Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության դիտորդական առաքելության դերը տարածաշրջանում կայունության պահպանման հարցում և աջակցություն է հայտնել առաքելությանը։ Համացանցի սկանդալային բացահայտումը, մանրամասները տեսանյութում։ Համացանցում է հայտնվել տեսանյութ, որտեղ երևում է ինչպես է 5-րդ ալիքի լրագրողը հեղույսը դնում պատի մեջ, ապա տեսանկարահանում, մեղադրելով, թե պատերը վնասել են։ Եվ վերջում եղանակի մասին սպասվում է ձյուն, մառախուղ, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Դեկտեմբերի 3-ին Հանրապետության Լեռնային մարզերում, Լոռիում, Տավուշում և Սյունիքում սպասվում է ձյուն։ Առանձին հատվածներում մառախուղ, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Այս մասին տեղեկանում են հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Առողջ եղեք։